Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունը հաստատել է Արցախում կրակել են հայկական կողմն ունի երկու վիրավոր։ Սեպտեմբերի 17-ին Շուշիի շրջանում հայկական դիրքերը 3 անգամ գնդակոծվել են։ Հայկական կողմից կա երկու վիրավոր։ Այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Հայկական կողմի տեղեկատվության համաձայն գրանկել են Ադրբեջանի զինված ուժերի դիրքերից։ Գնդակոծության հետևանքով վիրավորվել է Լեռնային Ղարաբաղի զինված կազմավորումների երկու զինծառայող։ Խաղաղապահ զորակազմի հրամանատարության կողմից քննությունը անցկացվում երկու կողմերի ներկայացուցիչների մասնակցությամբ հասված է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության տեղեկագրում։ Երեք սեպտեմբերի 17-ին ԱՀՊՆ-ն հայտնել էր, որ սեպտեմբերի 17-ին ժամը 12:30-ի ժամաններում ադրբեջանական զինուժը Արցախի Հանրապետության նarevեցյան հատվածում հերթական անգամ խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը, ինչի հետևանքով հրազենային վիրավորում է ստացել պաշտպանության բանակի զինծառայող Շարքային Վրուիթ Վարդանյանը։ Քննարկվում է ռուս խաղաղապահների դուրսբերման հարցը։ Պահանջը արևմուտքից է։ Տեղեկատվություն է տարածվել, թե ալևմուտքը պահանջում է ռուսական խաղաղապահ ուժերի դուրսբերում Արցախից, նշվում է, որ Գյումրիի 102-րդ ռազմաբազան դուրս կբերվի Հայաստանից, իսկ ռուս խաղաղապահների փոխարեն կտեղեկայվեն ֆրանսիական ուժեր։ Եվրոպան եւ եվ ԱՄՆ-ն վերջին օրերին ինչպես հաղորդում է լրջորեն ակտիվացել են։ Համարվում է, որ ներկայումս Ռուսաստանի վրա արևմուտքը մեծ ճնշում է գործադրում, հատկապես Պուտին-Բայդեն հանդիպման վերաբերյալ որոշ מאնավիսների ծածկայտումից հետո։ Եզրակացություն է արվում, որ Ջո Բայդենը Վլադիմիր Պուտինի հետ դաշանոք կողտք հաղ է խաղում, իսկ ցարը դրան չի կարողանում պատասխանել։ Ճնշումը ինչպես նշվում է, վերաբերում է նաեւ Արցախի հարցին հատկապես այնտեղ ռուսաստանի داշնության խաղաղապահ ուժերի տեղակայմանը մյուս կողմից ճնշում է գործադրվում Դոնբասի, Ղրիմի, Սիլիայի հարցերով։ Արկատերեկատվության համաձայն Առաջիկայում ռուսական խաղաղապահ ուժերը կարող են դուրս բերվել Արցախից, որից հետո Հայաստանը կլքի նաև Ղումրի 102-րդ ռազմաբազան։ Ընդ որում Բազային անznակազմը եւ ռազմատեխնիկան երեք մասի են բաժանվելու։ Հիմնական մասը տեղակայվելու է Ռուսաստանի Դաշնության Արևմտյան ռազմական շրջանում, մյուսը Տաջիկստանում, սահմանած ալիբներից պաշտպանելու, իսկ երրորդը հնարավոր է տեղափոխվի Սիրիա։ Շեշտվում է, որ այդ ամենը ամենայն հավանականությամբ տեղի կունենա մինչև տարվա վերջ, ընդ որում Հայաստանը եւ Ադրբեջանը դեմ չեն ռուսական զորքերի դուրսբերմանը։ Երկրորդ հերթին արևմտյան ճակատը եւ Սիրիան ռուսաստանի համար առավել մեծ ռազմական նշանակություն ունեն, եթե ռուսաստանը դիմアドրի, ապա հնարավոր է կիրառ við պատժամիջոցների նոր փաթեթ։ պատ Նշվում է, որ հենց այդ պատճառով է ռուսաստանը սկսել Արցախի հարցը քննարկել Ֆրանսիայի հետ։ Հավանական է համարվում, որ հենց ֆրանսիացի գործընկերները կփոխարինեն ռուս խաղաղապահներին դրա դիմաց ծիջումների գնալով կենտրոնական Աֆրիկայում կամ նույնիսկ առանձ ծիջումների, սակայն հստակ պայմանավորվածությունների համաձայն։ Աղբյուրն ընդգծում է, որ նշված տեղեկատվությունը 3-ից 4 օր առաջ է ստացել վստահելի շրջանակներից, սակայն որոշել է մի քանյور սпасել եւ տեսնել, թե ինչպես է զարգանում իրադրությունը, հաշվի առնելով նաեւ սահմանային լարվածության աճը։ Ռեգինա Պարազյանը իր Facebook-յան էջում գրում է. «Սոզվում եմ համացանցային հայենասերների megenbanutyunneri մեջ վարմանալի օրն ապշում։ Իրանք պաշտում են հայերենիքը ավելի առավել քան որևէ մեկը, բայց իհական երկրի ապագային վերաբերող ցանկացած նյութից կամ megenbanutyunits խրտնում են այնպես, ինչպես որ թշնամական երկրի Գանգուրքենթանիները։ Եկրի ներսում իրականացվող ցանկացած դրական տեղաշարժի կամ առաջընթացի վերաբերում են հեգնանքով, ծիծաղով, վողողելով համացանցը իրենց անլուրջ էմոցիաներով անգախության 30-ամյակը տ պետ ուղում աչև ծախ, բայց նույն ավատարով եւ նույն անուն ազգանոնով գրանցված գրանց անձը, որի ավատարին սովորաբար անդիմադիր որևէ կուսակցության գովազն է լինում կամ այդ կուսակցության առաջնորդի դիմանկարը, որ հանրության մեծամասնության մոտ ծրդխառնոց է առաջացնում եւ երբեմն փսխում, չգիտես թե ինչու սկզբունքով գովաբանում են կոմունիստական կուսակցության կողմից փակցված հայտարագཔ་ստարները, այսինքն դեմ են անկախության օր հիշելուն, հបարտանալուն, հavor parshachi tonalon, բայց դեմ չեն անկախությունը կորցնելուն։ Չէ՞ դա այդ մասին չեն բարձրաձայնում, Հոսք պատրում է իրենց քերثارենասիրության դիմակը, պատե ամ պատա մեր զոված հերոսների անուններն են շահարկում եւ հիշատակից խոսում։ Նրանք ովքեր տային 12 ամիս ռեստորաններում ճալաղաջան ծամում զուրնադ հոլիի ներգերակցությամբ, ովքեր հայերեն բառերով, բայց թուրքական մուղամախառը, կալկուլոսների ներքո հորքուրի թուհարսանիկ, մորքուրի 50-ամյա քերուհարսի, ներ արգանդային պարույրի տեղադրումներն նշում։ Նրանք ուն պատճառով էլ Երևանի ճարճանները դեր ցանրաբեռնված են իսկ հայոց ցեղասմանության զոհերի հուշահ Գնาวար հագուստով դම්փու-դම්փով արիֆների են մասնակցում եւ մենահատակների կենացը խմելով են միայն հերենիքի առաջ իրաց Պարտքը կատարած համարում։ Իրանք հասկանում են, որ այլոց ավակները զոհվել են հանուն բոլորի ապագայի, բայց իրենք քիքած ունեն բոլորի ապագայի վրա եւ խառնակշությամբ մարդկանց իրար դեմ լարելով, ժողովրդին պետական եւ պետականության դեմ լարելով, Զարտուղի ճանապարներով փորձում են շտաբ հասնել իրենց երազած ապագային ոչ կեզոց իրենց հանցագործությունները քողարկող տանիկների արկայությամբ։ Նշածս անզինք երկրին ներքին քաղ տասնելուն բայց վստահաբար կարող եմ ասել որ բնավ մտահոգ չեն այսօր երկրի առաջ ծառացած խնդիրներով այդ խնդիրները իրենց խիստ անրաժեշտ են մատիopathology-тан սարքելու եւ մեгаճական ճարերով հանդես գալու համար թե չէ ամեն մի պորտաբուից գիտեք патоհականը մյուսին հանդիպում նույն ժամին եւ նույն վայրում եւ այնэл հաննությանը կերծիկ մատուցող լրատվականների պատկանող տեսախցիկների առաջ Քառօդա պատրեազմի տարելիցի հราวառության կազմակերպիչներին գոնե հուշեք, որ լրեն ամեն մի դետալ, իրենց վերաբերող ժողովուրդը դեռ հիշում է եւ իրենց անառակությունները եւ նրա հետևանքները ժողովուրդը իր կաշվի վրա է զգացել եւ զգում։ Իրենց ոչ բարյական ներկայացումների հավեսը մենակ իրենք ունեն եւ թող գնան Բադեն-Բադենում իրենց դեղին լոգազգեստները հագնել եւ այն հրաժարված պարկեվա վաճառների հազարապատիկը կրկին թողնեն Շվարցวัลդում։ Թե չէ հուզմունքից խեղդվում եմ, որ տեսնում եմ առանձին գումարի դիմաց ո՞նց են հրաժ ն հարու 91 թվականի սեպտեմբերի 21-ին անցկացված ԽՍՀՄ-ի դուրս գալու եւ անգաղ պետականություն հռչակելու մասին հանրակրվե այդ ժամանակ խորհրդանի բարձրամիորից հանրակրվեի արդյունքները Բաբկեն Արարքյանի իսկ հայաստանի ԳԽ-ի որոշումը Արամ Մանուկյանի կողմից հրաապարակվելուց հետո Ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Արաչինի օրնությամբ Հանրապետության հրաապարակում համաժողովրտական ինքնաբուխտ օներ կազմակերպվել, որին հայ ժողովուրդը սпасել էր շատ երկար եւ այժմ այդ զգացողություններն եւ հպարտությանը ոչ ցանոթ մարտիկ իրենք էլ չեն հասկանա թե դա ինչ է մեrazգի համար թե ինչ է իրենից ներկայացնում անկախությունը եւ թե ինչու է այդ օրը օթույժերի պես խիստ անհրաժեշտ մեզ իմ աշտելի սեվակի տողերն էլ ձես զուտ խորը դատալու համար իմ ժողովրդին Ժարմանքով եմ ես նայունքո անցալին քո անցալին եւ տանջալից եւ պանցալի ինչպես ես դու կտրել այդքան երկար ճամփա երբ նա խճոտ եւ երկինքը տե յԵղել անպած ինչպես ես դու մեղվին ու մար անգամ թույնից նեկտար քաղել մեղր կամել դառնությունից բանդղտության քո կսկիցը դարձրել կռունք եւ հորովել դարձրել վերքը ցավը դողունք երբ հեղերներն ancs են գացել հոխորտալով ինչպես ես ու դու Քո ախյուրի մի բաղջերով միշտ շեն պահել ջրաղացը ձորի խորքում նոր կանք տվել ծեծված արտին ջարդված այգուն հազար անգամ դունկնելով ինչպես ելար ո՞նց ապրեցիր հազար անգամ երբ դու մեռար Բարձր ձրի լիանակիցներ Իհնաչաս զվաղուս չենք խոսել, ես զբաղված եի